joke, can't get out of the red on the bread line. Gonna dive in deep, it's the perfect crime. Like a beggar, like a thief, to get a breaks like pulling teeth. Try to make it, but they're begging me to borrow. Spend, like there's no tomorrow. Acting like you're loaded, knowing that you're broke. When you got a lot of nothing, it can't go up in smoke. Wanna go blind, max it out, gonna blow my mind. Tell me I just can't win. Tired of looking from the outside, you wanna lose their mind. Spend some money that I ain't got, it's only trap, but it tastes so fine. 'Cause you can't see nothing when you're blind. Ամեն ինչ կամ ոչինչ 16 պրոֆեսիոնալ մարզիկներ Մաքս եզրափակիչ 16 Մրցակցություն Ես գնահատում եմ նրա տեխնիկան, իրոք միայն նա էր արժանի լինելու չեմպիոն Պետք է միշտ սպասես ամենավատին Պետք չէ թերագնահատել հակառակորդիդ Իմ հաջողության գաղտնիքը միմիայն իմ մարզումներն են, որով ես զբաղվում եմ ամեն օր, ամեն ժամ եւ ամեն վայրկյան Պետք է նախ հաղթես քեզ, հետո փորձես հաղթել հակառակորդիդ Ես այդպես եմ մտածում Կամեկ World Max 2010 ֆինալ 16 մարզիկներ, 15 մենամարտ եւ 1 հաղթող Չի կարող պատահել, իհարկե ես Ես տեխնիկապես ամենալավն եմ պատրաստվել Ես շատ ծանր մարզումներ եմ անցկացնում եւ ամեն ինչ կանեմ, որ այս տարի լինեմ առաջինը Մաքս, ամեն ինչ կամ ոչինչ Յուրաքանչյուր մարզիկ համար առաջինն է իր երկրում Այո, ես կլինեմ, համար առաջինը Ես մեկ անգամ հաղթել եմ եւ սա կլինի իմ երկրորդ հաղթանակը Այո, ես լիովին վստահ եմ իմ հաղթանակին Պայքար Երբ ես մանուկ էի, մարզվում էի ամեն օր, որպեսզի հասնեի այս արդյունքին I think that was the reason that I started with Thai boxing. Ես զբաղվում եմ Muay Thai boxing-ով Կփորձեմ կատարել գեղեցիկ մենամարտ 서로 대를 발판이 되게끔 만들어야죠. Երազանց սնվում եմ մարզվում Առաջին անգամ եմ մենամարտելու կամեկում Եվ իմ մուտքը կամեկ պետք է լինի հաղթանակով Ես չեմպիոն եմ戦う男たちが夢見る舞台だからマックスは止まらない Մաքս, ամեն ինչ կամ ոչինչ Այսօր ձեզ կցուցադրենք 2010 թվականի Մաքս առաջնությունը, որտեղ կմենամարտեն 16 աշխարհահռչակ մարզիկներ, որտեղ եռագույն դրոշի տակ հանդես կգա Գագիկ Հարությունյանը, Դրագոն, 16 մարզիկների մեջ է նաև Գյորգիո Պետրոսյանը, որը դարձավ աշխարհի չեմպիոն անցած տարվա Մաքս առաջնությանը։ Այս մարզիկը ներկայացնում է Հունաստանի Աթենք քաղաքը, 30 տարեկան է, 70 կիլոգրամ, հասակն է 1 մետր 63 սանտիմետր, զբաղվում է քիքբոքսինգ մարզաձևով, մարզական կարիերան սկսել է 1998 թվականից։ Michael Jambidis, Chris
그 작은 몸에서는 상상할 수 없을 정도의 파괴력을 가진 Ողջունում եմ բոլորին։ Ներկայացնում եմ իմ ունակությունները ռինգում։ Ունեմ ձեռքի ուժեղ հարվածներ։ Կարճահասակությանս անհրաժեշտությունից ելնելով շատ հաճախ կատարում եմ ջամփինգ հարվածներ, թե ծնկով, եթե աջ ձեռքով, որը դիպչելուց հետո դժվար թե հակառակորդս ի վիճակի լինի շարունակելու մենամարտը։ Αυτό θα είναι καλό πιστεύω από τα παιχνίδια μου. 철권에 맞서는 이는 샤비드 모로코. Այս մարզիկն ավելի երիտասարդ է, ընդամենը 22 տարեկան, 70 կիլոգրամ, հասակը 1 մետր 70 սանտիմետր։ Զբաղվում է Muay Thai boxing մարզաձևով։ 앞으로의 맥스를 리드해갈 제목이다. 신구 강호 대결. Դիտեք այս մենամարտը, kickboxing-ը ընդդեմ Muay Thai boxing-ի։ 손을 떼지 마라. 마이크 잠비리스 대 샤비드. Fourth place in the K1 Max Final 8 is up for grabs. Այո, նրանք պատրաստ են։ Երկուսն էլ լարված հայացքով դիտում են միմյանց, կարծես թե սպասում են մի քանի վայրկյան անցնի, որպեսզի բոլոր հարցերը լուծեն։ Մրցավարը փորձում է ներկայացնել նրանց անհրաժեշտ մրցականոնները։ Նրանք պետք է մենամարտեն 3 ռաունդ յուրաքանչյուրը 3 րոպե տևողությամբ։ Կարծես թե արդեն սկսել են մենամարտը մինչ մենամարտի սկիզբը։ Լարվածություն է արդեն տիրում ռինգում, մրցավարը փորձում է երկուսին ներկայացնել, որ դեռևս մի քանի վայրկյան կա մենամարտի սկզբին։ Այո, նրանք պատրաստ են, Չայդը ներկայացնում է կապուտ անկյունը եւ մենամարտը սկսված է։ Մենամարտի սկզբից նրանք արդեն դիմում են կտրուկ ձեռքի հարվածների, ուժեղ ձեռքի հարվածների, ինչպես կանոն նրանք պետք է փորձեն իրենց էներգիան բաշխել բոլոր 3 ռաունդների մեջ, բայց նրանք արդեն փորձում են բոլոր էներգիան դնել հենց առաջին ռաունդում։ Եվ թվում է, թե փորձում են առաջին ռաունդում դնել վերջակետ։ Երկու մարզիկները շատ լուրջ տրամադրված են եւ երկար աշխատանք են կատարել մինչեւ հասել են այս մենամարտին եւ բնականաբար իրանք կուզենան շուտ վերջացնել այս մենամարտը, քանի որ որքան մենամարտը երկարում է եւ ձգվում է, այդքան մենամարտից հետո վնասվածքները շատանում են եւ մենամարտի ընթացքում վնասվածքների ձեռքբերումը շատանում է։ Եվ բնականաբար յուրաքանչյուր մարզիկ ուզում է արագորեն վերջացնել այդ մենամարտը։ Այո, սա առաջին մենամարտն է K1 Max առաջնության, աշխարհի առաջնության 2010 թվականի։ Այս մենամարտին հետևում են նաև Grand Prix առաջնության մասնակիցները, որովհետև Grand Prix-ն տեղի ունեցել այս մենամարտից 1 օր առաջ։ Եվ իհարկե լարվածությունը տիրում է ոչ միայն ռինգի ներսում, այլև ռինգից դուրս։ Տեսնում ենք ինչքան հանդիսատեսը հավաքված։ Ինչպես տեսնում եք, Հունաստանի ներկայացուցիչը մի փոքր կարճահասակ է այս քաշային կատեգորիայի համար, ինչը նշանակում է, որ նա կիրառում է ջամփինգ հարվածները, այսինքն թռիչքով հարվածները, թե ոտքով եւ թե ձեռքով։ Եվ նաեւ կուզենամ նշեմ, որ իր հակառակորդը, եթե ճիշտ կարողանա օգտագործի իր հասակը, իր բոյը եւ իր ձեռքերի երկարությունը, ապա կունենա այս մենամարտում առավելություն։ Այո, կարծես թե լարվածությունը մի քիչ թույլացավ։ Նրանք կատարում են գեղեցիկ կոմբինացիոն հարվածներ։ Առաջի ռաունդի ավարտին մնացել է 50 վայրկյան։ Չնայած ինչպես տեսնում ենք, յուրաքանչյուրը ուզում է մեկ հարվածով վերջացնել եւ ամբողջ ուժն է ներդնում մեկ հարվածի մեջ, իսկ դա կբերի նրան, որ վերջին 3-րդ ռաունդում նրանք ուժասփառ կլինեն, որովհետեւ պետք է ճիշտ բաշխել ուժերը։ Ամեն գնով փորձում են վաստակել միավորներ, ավելի շատ կատարում են ձեռքի հարվածներ։ Յուրաքանչյուր ռաունդում նրանք պարտադիր պետք է կատարեն մինիմում ոտքի 5 հարված, ինչպես Այո, դա պահանջն է։ Այո։ Եվ ինչպես տեսնում ենք, արդեն մի փոքր հոգնել են երկու մարզիկներն, բայց ունեն դեմը 1 րոպե հանգիստ։ Մարտավկանները շատ մեծ աշխուժությամբ ցուցումներ են տալի իրենց մարզիկներին, ավարտվեց բարեկամներ առաջին ռաունդը։
Եվ տեսնում ենք ժպիտ Զամբիդիսի դեմքին, ըստ երևույթի նա շատ գոհ է իր անցկացրած ռաունդից։ Այո, Արամ, եք դիտենք կրկնապատկերում պատկերված հարվածները։ Այստեղ ձեռքի հարվածներ Զամբիդիսի կողմից, դրան դիմավորում է ոտքի ձախ մավաշի հարվածով, Շատ գեղեցիկ ձախ հարված էր անցկացրեց Որովայնին։ այո, Որովայնի հատվածին եւ վաստակեց 1 միավոր։ Եվ այդ հարվածը Որովայնի հատվածին բնականաբար ազդում է հակառակորդի շնչառության վրա։ Եվ եթե հաճախ օգտագործում ես, ապա Կարող է նաև ավարտվել մենամարտը հենց այդ հատվածին ուժեղ հարված ընդունելով։ մարզիկներից ով անցկացրել է այդ հարվածը եւ ով ընդունել է այդ հարվածը, լավ գիտի եւ լավ կհասկանա քեզ հիմա։ Այո։ We'll get the official word. Yes, it is. All three judges 10-9 to Zambo. Դեռևս ունեն առջևում 2 ռաունդ։ Երկու հիմնական ռաունդ, բայց եթե հավասար մենամարտ տեղի ունենա, կարող է նաև ավելացվել 1 ռաունդ։ Բրավո, ձախ ձեռքի հզոր հարված եւ նոկդաունի արժանացրեց Չահիդին, այո, նա պատրաստ է, նա ցույց է տալի, որ ոչ մի լուրջ հարված ես չեմ ընդունել, չնայած հարվածի ազդեցության տակ ընկավ գետնին եւ այո, մենամարտը շարունակվում է։ Zambides firing at all cylinders. Եվ Զամբիդիսը փորձում է իր հաջողությունը զարգացնել, թեպետ դիմացի մարզիկը արդեն լիովին ապակինվել է։ Կրկին փորձում է օգտագործել այդ առիթը, բաց չթողնել եւ փորձում է ավարտին հասցնել մենամարտը հենց երկրորդ ռաունդի սկզբին։ Այս լոուկիկ հարվածները, լոուկիկ նշանակում է ոտքով հարված ոտքին, շատ մեծ վնաս են բերում հակառակորդին, եթե ճիշտ է հասցնվում։ Եվ տեսնում ենք հավասար ձեռքերի եւ ոտքերի աշխատանք, այսինքն շատ դժվար աշխատանք պետք է կատարեն մրցավարները, կողային մրցավարները եւ գլխավոր մրցավարը։ This is ridiculous. Zambides has just found something special tonight. Նրանք ավելի շատ կատարում են ձեռքի հարվածներ, կոմբինացիոն հարվածների մեջ ավելի շատ տեղի ունենում ձեռքի հարվածներ։ Չահիդը փորձեց կատարել եւս մեկ ուժեղագույն հարված եւ նորից մրցավարը հաշիվ է բացում։ Եթե մեկ անգամ էլ փորձի կատարել նոկդաուն 1 ռաունդի ընթացքում, ապա 3 նոկդաունից կավարտվի այս մենամարտը եւ այո, հաղթանակը կտրվի Հունաստանի ներկայացուցիչ Մայք Զամբիդիսին։ Մայք Զամբիդիսը փորձում է ամեն գնով կատարել վերջին նոկդաունն այս ռաունդին մնացել է 33 վայրկյան, բայց քիչ պակաս ակտիվություն չի ցուցաբերում այս մենամարտին Չահիդը։ Եվ արժանին մատուցենք Չահիդին, որ նա դեռ պայքարում է եւ ոտքի վրա է այդ երկու հարվածից հետո, երկու անցկացրած հարվածից հետո բաց թողած։ Այս շատ լուրջ պատրաստված են այս մենամարտին երկու մարզիկներն էլ, երկուսն էլ անդադար հարվածում են թե ձեռքի, թե ոտքի, հզոր հարվածներ։ Ահա գեղեցիկ հարված է անցկացնում Չահիդը եւ ում համար է հիմա մրցավարը բացելու հաշիվ։ Այո, Մայք Զամբիդիսի համար շատ թեժ պայքար է տեղի ունենում, 1 ռաունդի ընթացքում տեղի ունեցավ 3 նոկդաուն, 2-ը Չահիդին եւ 1-ը Մայք Զամբիդիսին, ավարտվեց այս թեժ ռաունդը եւս, արդյունքում մնացել է 1 ռաունդ, արդյունքում մնացել է ընդամենը 3 րոպե եւ եւս մեկ անգամ դիտենք այս ռաունդում տեղի ունեցած հարվածները, այստեղ ցույց տվեց Զամբիդիսի կողմից ձեռքի հարվածը, որը տապալեց Չահիդին։ Այո, նոկդաունի արժանացրեց Չահիդին, երկրորդ նոկդաունը Զամբիդիսի կողմից, ջամփինգ ոտքի հարված։ Ինձ թվում է հավասար պայքար է տեղի ունենում։
Դեռևս արդյունքում վերջին ռաունդը կա եւ ամեն ինչ որոշվում է, այո, այստեղ Չահիդի կողմից նոկդաունը կատարած Ձախ գեղեցիկ հարված նայեք կողային։ եւ արդյունքում, այո, վերջին ռաունդում ինձ թվում է կորոշվի լիարժեք, թե ով է առավելագույն հարվածների տիրապետում։ Սկսված է երրորդ ռաունդը։ Այո, սկսվեց երրորդ ռաունդը, ձեզ հետ է Հովհաննես Ղուկասյանը եւ Արամ Աբրահամյանը։ Երկուսն էլ երրորդ ռաունդում կարծես թե ընդհանրապես էներգիայի կորուստ չունենան, երկուսն էլ փորձում են իրենց աշխուժությունը ցուցաբերել վերջին 3 րոպեների ընթացքում։ Վերջին 3 րոպեն է տիրում այս մենամարտում, երկուսն էլ հզոր ձեռքերի հարվածներով փորձում են վաստակել միավորներ, այստեղ ոչինչ չի գրանցվում։ Շատ թեժացել է պայքարը նաև ռինգից դուրս, բոլորը մեծ ուշադրությամբ հետևում են այս թեժ պայքարին։ Եվ ինչպես տեսնում ենք Զամբիդիսն անցել է մարտավարությունը փոխել է եւ փորձում է պաշտպանվել եւ պաշտպանությունից հակահարվածել եւ հակագրոհել հակառակորդին։ Մրցավարը շատ մեծ ուշադրությամբ հետևում է այս մենամարտին, որպեսզի հարկ եղած դեպքում ճիշտ պահին կարողանա կանգնեցնել այս մենամարտը։ Կարծես թե ռինգի կենտրոնը գրավել է Չահիդը, Զամբիդիսը փորձում է աշխատել երկրորդ համարի դիրքում, երկուսն էլ ծանոթ են հակառակորդի մարտավարությանը եւ չեն թաքցնում ոչինչ, բաց են թողնում ազատ հարվածներ, տեղի ունենում թեժ պայքար երկուսի միջև։ Վերջին ռաունդի ավարտին մնացել է ընդամենը 1 րոպե 25 վայրկյան։ Ձեռքի հզոր հարվածներ երկու մարզիկների կողմից, երկուսն էլ հավասար պայքարի մեջ են։ Եվ ես կուզենամ նշեմ, որ այս յուրաքանչյուր հարվածը թե ոտքով, թե ձեռքով, եթե հասնում է նպատակակետին, դա բերում է միանշանակ միավոր։ Եվ այդ միավորների արդյունքում վերջում արդեն մրցավարները կասեն իրենց որոշումը։ Տեսնում եք ինչպեսի գեղեցիկ ջամփինգ անցկացրեց։ Այո, փորձեց ցուցաբերել աջ հարվածը, բայց հարվածեց ձախ ոտքով։ Անդադար հարվածներ են տեղի ունենում Չահիդի կողմից, Կապուտանկյան մարզիկի կողմից։ Այնպիսի տպավորություն է, որ ոչ մեկ չի ուզում զիջի։ Այո, հարգելի բարեկամներ, մի քանի վայրկյան է մնացել այս հետաքրքիր մենամարտի ավարտին, երկու մարզիկների մարտավկաները ցուցումներ են տալի, ներկայացնում են, որ վերջին վայրկյաններն են, ներդրեք ձեր վերջին ուժը, վերջին էներգիան եւ այո, թեժ պայքար, թեժ հարվածներ երկու մարզիկների կողմից եւ ավարտվեց երրորդ ռաունդը այս մենամարտը։ Տեսնենք, թե ում կշնորեն հաղթանակ մրցավարները, 3 մրցավարները։ Երկրորդ ռաունդում առավելությունը ինձ թվում է երկու մարզիկներն էլ հավասար էին, իսկ երրորդ ռաունդում ինձ թվում է առավելություն ավելի շատ նկատվում էր Չահիդի կողմից, ակտիվություն, որպեսզի ակտիվություն, այո, շատ թեժ պայքար տեղի ունեցավ։ Ինձ թվում է նախապատվությունը, չնայած ես կտայի Զամբիդիսին, որովհետև ավելի փորձառու է, ավելի երկար ժամանակ է նա մենամարտում Կամեկի ռինգում, իսկ Չահիդը ընդամենը 1 տարի, նա մասնակցել է միայն 2009 թվականի Կամեկի մաքս առաջնությանը։ Այո, եւս մեկ անգամ դիտում ենք վերջին ռաունդի կրկնապատկերը եւ տեսնենք, թե ինչ որոշեցին մրցավարները։ Այո, մրցավարական կազմը տեսնենք, թե ում կտա հաղթանակ։ Շատ որոշիչ պահ է, բոլորը մեծ ուշադրությամբ հետևում են այս պահին։ Zambidis will take this. Zambidis was up in 2 rounds. He will take it. Judge, Tomadake. 27-27 동점. Այո, մի մրցավարը տվեց հավասար միավորներ եւ We might get a treat here, guys. Might go to the extension round. That one for Zambidis.
Երկուսն էլ հավասար մենամարտել են, երբ սպասում են, թե ով պետք է ոչ ոքի, այո, տվեցին հավասար միավորներ, նրանք պետք է մենամարտեն եւս մեկ ռաունդ, նրանք հնարավորություն ունեն մենամարտելու էքստրա ռաունդում, նույնիսկ այնտեղի մրցավարներն են մեծ ուշադրությամբ ոգևորված են այս մենամարտով, այո, բոլորն էլ շատ զարմացած են հենց առաջին մենամարտով մեր էկրաններին է կա մեկի լեգենդ Էրնեստո Խյուստը, նա նույնպես զարմացած է այս մենամարտով, ցույց է տալի, որ տեղի ունեցավ շատ հզոր մենամարտ, շատ լուրջ պայքար։ Հարգելի բարեկամներ, ես կուզենամ նշեմ, որ եթե մրցավարները 3 ռաունդի ընթացքում չեն որոշում հաղթողին, ապա նշանակվում է 4-րդ ռաունդը ավելացում ռաունդը, այո, եւ մինչ եզրափակիչ փուլը նրանք հնարավորություն ունեն 1 էքստրա ռաունդի, միայն եզրափակիչ փուլում նրանք հնարավորություն ունեն 2 էքստրա ռաունդ մենամարտելու։ Այո, եւ մենամարտը սկսված է։ Ռաունդն է եւ այս ռաունդի ավարտին էլ եթե տեղի ունենա հավասար հարվածներ, արդեն նրանք պետք է մրցավարները հաշվի առնեն նրանց հոգնածությունը, ընդհանուր աշխուժությունը ավելի շատ ում կողմից էր տեղի ունեցել եւ ակտիվությունը եւ այո, սկսվել է վերջին ռաունդը, տեսնենք թե ինչ միավորներ կգրանցվեն այս ռաունդում եւ տեսնենք թե ինչ մարտավարություն են ընտրել այս վերջին ռաունդում, էքստրա ռաունդում մարզիկները։ Այո, այստեղ երկու անգամ հավասարակշռությունից դուրս ելնելով վայր է ընկնում Զամբիդիսը, Հունաստանի ներկայացուցիչը, եւ կրկին փորձում է ռինգի կենտրոնը իր ձեռքը վերցնել Չահիդը, Մարոկոյի ներկայացուցիչը։ Նրանք սպասում են թեժ պայքարի, նրանք սպասում են ուժեղ հարվածների։ Եվ 2 րոպե է մնացել այս թեժ պայքարին, այս թեժ մենամարտին։ 2010 թվականի Կամեկի Մաքս առաջնության առաջին մենամարտին։ Բոլորը մեծ հիացմունքով, մեծ աշխուժությամբ հետևում են այս մենամարտին, կարծես թե հոգնածություն է նկատվում երկու մարզիկների կողմից, երկուսն էլ սպասում են հակահարվածների։ Այդպես էլ պետք է լինի։ Այո, գեղեցիկ աջ հարված տեղի ունեցավ Զամբիդիսի կողմից, որով վաստակում է 1 միավոր, կրկին 1 միավոր Զամբիդիսի կողմից, կարծես թե Չահիդը արդեն ամբողջությամբ սպառվել է, կորցրել է իր ամբողջ էներգիան, այդ առիթը բաց չի թողում Մայք Զամբիդիսը, Հունաստանի ներկայացուցիչը, կրկին աջ հարված Զամբիդիսի կողմից, նա անընդմեջ կատարում է իր աջ հարվածը, կարծես թե գտել է հակառակորդ մարզիկի թույլ կողմը, այո, ամբողջությամբ սպառվում է եւ ինձ թվում է այս մենամարտում հաղթող պետք է ճանաչվի կարմիրանկյան մարզիկ Մայք Զամբիդիսը։ Գեղեցիկ հարված ձախ ոտքով։ Մավաշի հարված կատարեց, վաստակեց 1 միավոր, հակառակորդին արժանացրեց վնասվածքի, լուրջ վնասվածք է նկատվում Չահիդի կողմից, նրա դեմքին արնահոսություն է տեղի ունենում։ Բացվածք է տեղի ունեցել։ Կրկին նոկաուտ, հարգելի բարեկամներ։ Տեսնենք թե նոկաուտ, թե իրոք։ Բայց կարծես թե կանգնում է։ Նա պատրաստ է շարունակել այս մենամարտը։ Մենամարտի ավարտին ընդամենը մնացել է 15 վայրկյան եւ այդ առիթը փորձում է օգտագործել Չահիդը։ Ամբողջությամբ առավելությունը Մայք Զամբիդիսի կողմն էր։ Վերջին վայրկյաններն են տեղի ունենում, եւս 1 նոկդաուն եւ ավարտվեց բարեկամներ այս մենամարտը։ Եվ միանշանակ ես հաղթանակը կտայի Հունաստանը ներկայացնող շատ հետաքրքիր մենամարտ տեղի ունեցավ, հաղթանակը ինձ թվում է Մայք Զամբիդիսի կողմն է, տեսենք թե միանշանակ ինչ որոշում կկայացնի մրցավարական կազմը, բոլորը զարմացած են այս մենամարտով, այս թեժ պայքարով, ձախ հարված Զամբիդիսի կողմից, եւս 1 ձախ հարված, ջամփինգ ոտքի հարված էր փորձում կատարել, այս հարվածը ցնցեց նրան եւ ձախ ոտքի հարված եւ բացվածք դեմքին։
Եվ այս հարվածով շատ հզոր Մայք Զամբիդիսը դրեց վերջակետ այս մենամարտում։ Այո, Գեղեցիկ վերջակետ։ Եվ մրցավարների որոշումը արդեն միանշանակ կլինի Մայք Զամբիդիսի օգտին։ Տեսնենք, Մայք Զամբիդիսը ինձ թվում է կանցնի 1/4 եզրափակիչ փուլ, բոլորը ծափահարում են։ Պիտեր Արցն էր մեր էկրաններին աշխարհի եռակի հաղթող, բոլորը ծափահարում են այս մենամարտին, երկուսն էլ շատ լուրջ պատրաստված էին այս մենամարտին։ Այո, հաղթող է ճանաչվում Հունաստանի ներկայացուցիչ Մայք Զամբիդիսը։ Նա տեղափոխվում է 1/4 ֆինալ, արդեն պետք է մենամարտի 1/4 ֆինալում մեկ անգամ հաղթանակ տարած մարզիկի հետ, երբ որ նա ճանաչվի հաղթող, նա պետք է մենամարտի եւ հաղթի եւս 3 մարզիկներին։ Որպեսզի դառնա առաջինը։ Այո, լուրջ վնասվածք է նկատվում Չահիդի կողմից։ Եվս մեկ անգամ դիտենք նրա կողմից կատարած ծանր հարվածները, թե ոտքի, թե ձեռքի։ Արդյունքում հաղթող ճանաչվեց Մայք Զամբիդիսը, ունենք դիտելու հարգելի բարեկամներ եւս մեկ մենամարտ, ունենք դիտելու Հայաստանի ներկայացուցիչ Դրագոյի մենամարտը Գագիկ Հարությունյանի, որը բնակվելով Հոլանդիայում մենամարտում է հանդես գալով Հայաստանի Հանրապետության դրոշի տակ։ Իրոք Արամ, ես նույնպես զարմացած եմ այս մենամարտով, նրանց պատրաստակամությամբ, երկուսն էլ շատ լուրջ պատրաստվել եւ շատ լուրջ մենամարտեցին այս առաջին մենամարտում։ Այո, ելնելով Մայք Զամբիդիսի փորձից ասեմ, որ իրեն համար շատ դժվար մենամարտ էր։ Ողջույն Մայք, Մարոկոյի ներկայացուցիչ Չահիդի հետ մենամարտում դուք ճանաչվեցիք հաղթող եւ տեղափոխվեցիք 1/4 եզրափակիչ։ Առաջինը լինելու համար դուք պետք է հաղթեք եւս 3 մարզիկի։ Դուք պատրաստ եք դրան։ Այո, ես հաղթեցի Չահիդին, նա շատ լավ էր պատրաստված այս մենամարտին, այդ պատճառով էլ առիթ եղավ մենամարտելու էքստրա ռաունդում։ Այո, ես պատրաստ եմ պայքարել նաև հաջորդ 3 մարզիկների հետ, չէ՞ որ արդյունքում կա մրցանակային ֆոնդ, որը համարժեք է $200,000։ Gago Drago, yes. I don't want to remember that. Ես մեծ ցավով եմ հիշում դա, իմ կյանքի ամենավատ պահն էր այդ ժամանակ։ Հայաստանում պատերազմ էր, շատ վատ ժամանակաշրջան էր, եւ ես պատերազմում կորցրեցի իմ մեծ եղբորը։ Այդքանն է, ինչ ես հիշում։ 2002-2003 թվականների Muay Thai բոքսինգի աշխարհի առաջնության հաղթող։ Դրագո, Հայաստան։ Կամեկի եզակի մարզիկներից, ով չգիտի թե ինչ է նահանջը։ Ես սիրում եմ հակառակորդներիս հետ խաղալ։ Սիրում եմ նախ նրանց հաղթել հոգեպես։ Պետք է կարողանաս հաղթել հակառակորդիդ նույնիսկ մինչև ռինգ մտնելը։ Նա սիրում է ադրենալին, որը ստանում է պարային շարժումներով ռինգ մտնելուց։ Ողջունում եմ բոլորին, ես Սուհ Վան Լին եմ, ներկայացնում եմ Կորեան եւ ես պետք է մենամարտեմ Դրագոյի հետ, մենամարտը տեղի ունենալու Կորեայում, Սեուլում։ Նա հյուր է այստեղ, դա առավելություն է ինձ համար, որ ճանաչվեմ հաղթող։ Կամեկում մենամարտելը եւ հաղթելը նրա կյանքում առաջնահերթ նպատակ է, եւ նա օր ու գիշեր մարզումներով ջանք չի խնայում նպատակը իրականություն դարձնելու համար։ Այդ մասին վկայություն են տալիս նրանք, ովքեր գոնե մեկ անգամ դուրս են եկել նրա հետ ռինգ մենամարտելու։ Նա մարզվում է Մասատոյի անվան մարզադպրոցում, որտեղ մարզվում են Կորեայի համար առաջին մարզիկները, որոնցից մեկն է Կամեկի Ճապոնիայի առաջնության հաղթող Յուշիրո Նագաշիման։ Սուհ Վան Լին տեխնիկապես զարգացած եւ ուժեղ հարվածների տիրապետող մարզիկ է։ Նրան ոչինչ չի պակասում Դրագոյի հետ մենամարտում հաղթող ճանաչվելու համար։ Նա բոլորից առանձնանում է իր արագությամբ, տեխնիկայով եւ դիպուկ ձեռքի հարվածներով։
한국의 호랑이 수원의 장래의 꿈은 대학 교수. Ես երկար ժամանակ եմ պատրաստվել այս մենամարտին։ Իմ առօրյայում անցկացրած ամեն վայրկյանը ես կապել եմ իմ մարզավիճակին։ Ուսանել եմ գրականություն, որը պետք է իմանա ցանկացած մարզիկ, ով զբաղվում է հարվածային սպորտով։ 제가 원하는 거는 이제 제가 잘해서 적어도 한국에서라도 붐을 일으키려고 합니다. Դիմավորեք նոր չեմպիոնին։ 드라고대 기수한. Այո, նրանք պատրաստ են մենամարտին, մրցավարը նրանց ներկայացնում է մենամարտելու անհրաժեշտ մրցականոնները, Գագիկ Հարությունյանը պետք է մենամարտի կարմիր անկյան տակ, նրանք պետք է մենամարտեն 3 ռաունդ յուրաքանչյուրը 3 րոպե տևողությամբ եւ ինչպես անցած մենամարտում տեղի ունեցավ, հնարավորություն կա 1 էքստրա ռաունդի։ Եվ մենամարտը սկսված է։ Ձեզ հետ է Արամ Աբրահամյանը եւ Հովհաննես Ղուկասյանը։ Ներկայացնեմ Գագիկ Հարությունյանի անձնական տվյալները։ Ծնվել է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Վերիշեն գյուղում։ Ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Մականունն է Դրագո։ 25 տարեկան, հասակն է 1.75 սանտիմետր։ Քաշային կարգը 70 կիլոգրամ։ Զբաղվում է մութայ բոքսինգ մարզաձևով։ Մարզական կարիերան սկսել է 2001 թվականից։ Անցկացրել է ընդհանուր թվով 94 մենամարտ, որից 71-ում ճանաչվել հաղթող եւ 71-ից 35-ը ավարտել նոկաուտով։ Առաջին ռաունդում ինչպես կանոն նրանք պետք է փորձեն կատարել մեղմ մենամարտ, փորձել ծանոթանալ հակառակորդի մարտավարությանը, միմյանց, ծանոթանալ միմյանց, այո։ Այո, փորձել կատարել հետախուզական, հետազոտական աշխատանքներ։ Ինչպես կանոն Գագիկը արդեն գրավեց ռինգի կենտրոնը, նա չի սիրում նահանջել, նա միշտ պետք է լինի առաջին համարի դիրքում, ինչքան էլ հոգնածություն ունենա, նա միշտ փորձում է գրոհել հակ կեցվածքով թեկուզ հարվածները ընդունելով եւ փորձում է կատարել հակահարվածներ։ Այո, արդեն 1 րոպե 50 վայրկյան է մնացել այս մենամարտին, առաջի ռաունդին, երկրորդ մենամարտն է Կամեկի աշխարհի մաքս առաջնության։ Նրանք փորձում են արդեն կատարել բաց հարվածներ, Գագիկը արդեն գրոհում է, փորձում է ձեռքի հարվածներով, ոտքի հարվածներով կապել իրար, կատարել կոմբինացիոն հարվածներ։ Հովհաննես, ես կուզենամ նշեմ, որ Գագիկի Գագո Դրագոյի հակառակորդը շատ անհարմար հակառակորդ է, իրանից շատ անհարմար հակառակորդ է ներկայացնում, որովհետև նախ եւ առաջ նա ձախակողմյան կեցվածքով է կանգնած, ոտքերի եւ ձեռքերի երկարության առավելություն։ Այո, հասակի տարբերություն կա երկու մարզիկների միջև, ավելի բարձրահասակ է Սու Վան Լին, Կորեայի ներկայացուցիչը։ Գագիկը կարծես թե չի փորձում կատարել կոմբինացիոն հարվածներ, կարծես թե փորձում է ձեռքի որոշիչ հարվածներ կատարել այնպիսի հարվածներ, որոնք թե կվաստակեն միավորներ կամ թե ավարտին կհասցնեն մենամարտը։ Գագիկը կարծես թե լարված սպասում է որոշիչ հարվածների։ Սու Վան Լին օգտագործում է այդ առիթը, փորձում է տարածության վրա պահել հակառակորդ մարզիկին իր բարձրահասակության եւ թևերի երկար լինելու արդյունքում եւ տեսնենք, այո, ցանկանանք Գագիկին հաղթանակ, ցանկանանք հաջողություն Հայաստանի ներկայացուցին եւ տեսնենք ինչ ավարտ կունենա այս մենամարտը։ Վերջին վայրկյաններն են մնացել առաջին ռաունդի ավարտին, մնացել ընդամենը 15 վայրկյան եւ ռինգի անկյունում է գտնվում Սու Վան Լին, կարծես թե կոմբինացիոն հարվածներ է կատարում Գագիկ Հարությունյանը, ձեռքի հզոր հարվածներ, նոկդաուն, հարգելի բարեկամներ։ Վերջին վայրկյաններին կարողացավ կատարել նոկդաուն Գագիկ Հարությունյանը։ Արդյոք նա պատրաստ կլինի շարունակել այս մենամարտը։ Նա ունի վնասվածք եւ այո, պատրաստ է շարունակել։ Այս ռաունդը կավարտվի, ինձ թվում է։ Ռաունդի վերջին մնացել են հաշված այո, նրան փրկեց վայրկյանը վերջացավ։ Ավարտվեց առաջին ռաունդը եւ դա ինձ թվում է ի օգուտ Կապուտանկյան մարզիկին, Կորեայի ներկայացուցիչին։ Նրանք պատրաստվում են երկրորդ ռաունդին, հարգելի բարեկամներ։ Դիտենք կրկնապատկերը։ Սու Վան Լին փորձում է տարածության վրա վաստակել միավորներ, փորձում է ոտքի, ձեռքի կապող հարվածներ
այսպես ասած շփոթմունքի արժանացնելով հակառակորդին, այստեղ Գագիկը վաստակեց միավոր որովայնի հատվածին Մավաշի հարված կատարելով եւ այստեղ դիտում ենք նոկդաուն հարված, նոկդաունի հասցրած հարվածը, ահա այս հարվածով նա արժանացրեց նոկդաունի Կորեայի ներկայացուցիչին։ Արդյունքում կա 2 ռաունդ, տեսնենք թե ինչ միավորներ կգրանցվեն։ Առաջին ռաունդը ինձ տեսնենք թե ինչ մարտավարություն կընտրի Հարավային Կորեայի մարզիկը։ Նա չպետք է իմ կարծիքով Հովանես, չպետք է թողնի շատ մոտիկ Գագո Դրագոին։ Կրկին երկրորդ ռաունդի սկզբում փորձում է աշխուժությունը ավելի տեղի ունենալ Կորեայի ներկայացուցիչի կողմից։ Սա նրանց առաջին մենամարտն է 2010 թվականի K1 մաքսի աշխարհի առաջնությանը։ Կրկին Գագիկը փորձեց առաջի համարի դիրքում զբաղեցնել, գրավեց ռինգի կենտրոնը, չի հուսահատում նրան այդ միտքը Կորեայի ներկայացուցիչին, շրջադարձ հարված կատարեց Գագիկ Հարությունյանը, ճիշտ է փակ կեցվածքով ընդունեց այդ հարվածը Կորեայի ներկայացուցիչը, ոչ մի միավոր չգրանցվեց եւ այո, նրանք շարունակում են մենամարտել, շարունակում են կատարել միավորներ, վաստակել առիթ եղած դեպքում, շարունակում են օգտագործել հակառակորդի սխալ քայլը, պետք է օգտագործեն ամեն վարկյան հակառակորդի սխալը, այո, ծնկի հարված ընդունեց Գագիկը եւ կորեացի մարզիկը շատ սխալ է անում, քանի որ պասիվ է։ Պասիվ է, սպասում է, նա կարծես թե ինչ-որ պահ է որոնում, բայց այդ պահը Գագոն իրան չի ընձեռնի։ Երկրորդ ռաունդի ավարտին մնացել է 1 րոպե 38 վայրկյան։ Մրցավարը շատ մեծ ուշադրությամբ հետևում է այս մենամարտին, որպեսզի հարկ եղած դեպքում կարողանա ճիշտ ժամանակին կանգնեցնել այս մենամարտը։ Եվ Գագոնը անցկացրել է կարծես հարվածը։ Գրոհումը տեղի ունենում Գագիկ Հարությունյանի կողմից, շատ թեժ պայքար է, կրկին այս մենամարտում թեժացել է ռինգից դուրս բոլոր հանդիսատեսի կողմից, բոլորը ճանաչում են 2 մարզիկներին, Գագիկ Հարությունյանը այստեղ հյուր է եւ Սուվանլին մենամարտում է հյուրի հետ, նրա համար ավելի հոգեհարազատ է այս ռինգը եւ տեսնենք թե ինչ տեղի կունենա երկրորդ ռաունդի վերջին վայրկյաններին։ Ակտիվությունը Գագիկ Հարությունյանի կողմն է, Դրագոյի կողմն է, չնայած որ երկրորդ համարի դիրքում է մենամարտում Սուվանլին, փորձում է կատարել հզոր հակահարվածներ եւ դա ոտքի գեղեցիկ Մավաշի հարված Դրագոյի կողմից նահանջում է Սուվանլին, ինձ թվում է ինչ-որ որոշիչ բան տեղի մնացել է 33 վայրկյան երկրորդ ռաունդի ավարտին։ Այո, մի քանի կրկին աջ հարված Գագիկ Հարությունյանի կողմից եւ անցկացրել է հարվածը կարծես թե Գագիկ Հարությունյանը եւս մեկ հարված նոկդաունի մեջ է գտնվում, ինձ թվում է Սուվանլին, ձեռքի հզոր հարվածներ եւ նոկաուտի արժանացրեց Գագիկ Հարությունյանը Կորեայի ներկայացուցիչին։ Այո, նա հաղթող ճանաչվեց եւ նա ոգևորված է եւ տոնում է իր հաղթանակը։ Նա հաղթեց երկրորդ ռաունդի վերջին վայրկյաններին։ Նա անցավ երկրորդ փուլ, անցավ 1/4 եզրափակիչ փուլ, հաղթեց նաև այս մենամարտում Հայաստանի ներկայացուցիչը։ Շնորհավորում եմ ձեզ հարգելի բարեկամներ, որ մեր հայ ազգի մարզիկը կարողացավ հաղթել այս դժվարագույն մենամարտում եւ անցնել եւս 1 փուլ առաջ։ Շնորհավոր ենք նրան, շնորհավորում ենք քեզ նաև Գագիկ, քեզ ցանկանում ենք հաջողություններ նաև հաջորդ մենամարտերում։ Իսկ դա նշանակում է, որ մենք մեր հայ մարզիկին Գագիկ Հարությունյանին կտեսնենք դեռևս հաջորդ մենամարտերում։ Այո, դիտենք եւս մեկ անգամ կրկնապատկերը, դիտենք Գագիկ Հարությունյանի կողմից կատարած ձեռքի հզոր հարվածները, նա շատ հզոր հարվածների է տիրապետում է ոտքի, գեղեցիկ ոտքի հարված, ոտքի ուժեղ հարվածների, ձեռքի հարվածներից հետո ունի որոշիչ ոտքի հարված, որը ավարտում է կոմբինացիան։
There's not a fighter more deserving of a decisive nice knockout win. Այստեղ արդեն պետք է հաշիվ բացել մրցավարը ռինգի մեջի ռեֆերին։ Այ հարվածը։ Այո, շատ վատ հատվածում կատարեց հարվածը, շատ լուրջ հատված է, լուրջ հարված էր, լուրջ վնասվածքի արժանացնելու համար։ Անսպասելի հարված էր կորեացի մարզիկի համար, նա պարզապես չէր տեսնում այդ հարվածը, եթե տեսներ ապա միգուցե և կարողանար պաշտպանվել, բայց ինչևից է, շնորհավորենք մեր հայ մարզիկին, մաղթելով նրան նորագույն հաջողություններ։ Հակառակորդին ցանկանանք առողջություն, իրոք ոնց երևում է նա ունի շատ լուրջ վնասված։ Գագիկ, շնորհավորում ենք քեզ։ Կորեայի ներկայացուցիչ Հու Սու Հվան Լիի հետ մենամարտում դուք ունեիք բացարձակ առավելություն եւ նոկաուտով ճանաչվեցիք հաղթող։ Եվ տեղափոխվեցիք 1/4 եզրափակիչ։ Առաջինը լինելու համար դուք պետք է հաղթեք եւս 3 մարզիկի։ Դուք պատրաստ եք դրան։ Այո, ես հաղթեցի Սու Հվան Լիին, նա ունեցավ լուրջ վնասվածք։ Ցանկանում եմ նրան առողջություն, իսկ ինչ մնում է, պատրաստ եմ շարունակել մենամարտել հաջորդ 3 մարզիկների հետ, թե ոչ։ Իհարկե պատրաստ եմ։ Կփորձեմ նաև հաջորդ մարզիկների հետ ցուցադրել գեղեցիկ մենամարտ։ Արգելի բարեկամներ, դեռևս մենք հնարավորություն ունենք դիտելու նոկաուտներ կամեկի մրցաշարերում տեղի ունեցած եւ առջևում Պիտեր Արց եւ Ռոբ Վան Էզդանք։ 1994 թվականի կամեկի աշխարհի Grand Prix առաջնության 1/4 եզրափակիչ փուլում մենամարտում էին Պիտեր Արցը եւ Ռոբ Վան Էզդանքը։ Վերջին ռաունդի վերջին վայրկյաններին հոլանդացի Պիտեր Արցը աջ ոտքի մավաշի հարվածով ցնցող նոկաուտի հասցրեց հակառակորդին եւ անցավ 1/4 եզրափակիչ փուլ։ «1994 սեպտեմբեր ամսին կամեկի ընթացիկ մրցաշարում մենամարտում էին Օրլանդ Վիթը և Թայ Քիմը։ Երկրորդ ռաունդի սկզբնամասում Օրլանդ Վիթը անսպասելիորեն ընդունեց աջ ոտքի մավաշի հարված և հաղթանակը նվիրեց կապույտ անկյան մարզիկ Թայ Քիմին։ Էրնեստո Հյուստ և Ջոն Քլեյջն։ 1995 թվականի կամեկի Grand Prix առաջնության 1/4 եզրափակչում մենամարտում էին կամեկի ներկայիս աշխարհի քառակի հաղթող Էրնեստո Հյուստը և Ջոն Քլեյջը։ Երկրորդ ռաունդից մի քանի վայրկյաններ անցել և Էրնեստո Հյուստը որոշեց ավարտել այս մենամարտը աջ ձեռքի ուղիղ հարվածով։ Պիտեր Արց և Մայք Բեռնարդո։ 1996 թվական կամեկի Grand Prix առաջնության 1/4 եզրափակչում մենամարտում էին լեգենդար Պիտեր Արցը և Մայք Բեռնարդոն։ Երրորդ ռաունդի առաջին վայրկյաններին Մայք Բեռնարդոն ուղղակի ցնցեց իր երկրպագուներին և նոկաուտի հասցրեց Պիտեր Արցին։
Ժերոմ Լեբաներ եւ Ռեյ Սեֆո 1997 թվականին Ռեյ Սեֆոն ունեցավ անկրկնելի հանդիպում Ժերոմ Լեբաների հետ։ Սեֆոն 2000 թվականի Կամեկի Grand Prix առաջնությանը հասել է մինչև եզրափակիչ փուլ։ Լեբաների որոշակի հարձակումներից հետո մեկ քարտֆինալում Սեֆոն կատարեց անկրկնելի աջ ձեռքի հակահարված եւ ավարտվեց նաեւ այս մենամարտը առաջին իսկ ռաունդում։ Հաջորդ հաղորդմանը ձեզ կներկայացնենք հայ մարզիկ Գյորգյո Պետրոսյանի եւ Կամեկի Բելարուսի առաջնության հաղթող Վիտալի Գուրկովի մենամարտը։ Այսօր ձեզ հետ էին Կամեկի պատվավոր անդամ Արամ Աբրահամյանը եւ Կամեկի հայաստանյան ներկայացուցչության նախագահ Հովհաննես Ղուկասյանը։ Եղեք առողջ եւ հետեւեք մեր հաղորդումներին։ Ցտեսություն մինչ հաջորդ շաբաթ նույն ժամին իհարկե ATV-ի եթերում։ Such a joke, can't get out of the red on the breadline. Gonna dive in deep, it's the perfect crime. Like a beggar, like a thief, to get a breaks like pulling teeth. Trying to make it, but they're begging me to borrow.